Eta, agin eta mer. Ի՞նչ նոցկո։ Բայց բոլոր դեպքերում որը ձեր հարկը լինի։ Այդ փակը։ Հա, լուրջ է ասում։ Թելական ցանդը վիճակում սաղ գյուղը գիտի։ Ունեմ 5 անչափահաս երեխա։ Մեկը հաճախում է գիշերօթի, երկուսը Ռուսաստանում ծնողներից մոտ, որ չեմ կարող գոյությունս պաշտպանեմ, հանուն դրա խաթը ղրգել եմ։ Ամուսինս Park asul, abiți bat, eu la et, meng, bați et, hașcani, ce, ce în casă, nu stau, meng, bici, meng, azar guma, năpas. Eli, gânalo, vei că meți ană, meng, eu o pnuma, nanu, meng, Marcosian, Serian, hala la Iran. Amen, harțul martă, apare licov, amen, nicio bocnela, ute licov, nu i zeto. Eu ați chișcan ca rațele în ajac țelen, ce muran, hala la Iran. Իմ խնդրանքը, իմ աղանչակը մենակ պետության մի բան եմ խնդրում, որ սենց ընտանիքին գոնե մի քչին 5% աջակցեն, ինձ գոնե հլը ջանդամ, այս երեխեքին գոնե խղճան։ Ես հպարտ եմ, որ զինվորի մայր եմ, ապագա, բայց իմ խնդրանքը միայն տուն, որ օթևան ունենա։ Սոցիալական վիճակը տեսան, ասին մեղք ես, աղջիկ ջան ասեց, այդ մի երեխուն ծախի, այդ վաղ երրորդն էր, ծախի յոլակ ետաս, արտասամանից էին եկե, ասի չէ, սովաս կմեռնեմ, չեմ ծախի։ Հիմա այդ մարդը ինձնից նեղացե դուրս այել է ու միջև հիմա այլ երեխուն տեն ասում է հալալա քեզ, որ այդ տենց երեխա ես դու մեծս է։ Ուզում եմ ասեմ ջիգյարս է, ես չեմ կարա, ինչքան էլ վատ ծնող լինի ամենավերջում, բայց վատ ծնող չկա։ Կապրեմ, կպահեմ բոմշի կյանքով, նրա տուն քաշ կգամ, կալվեմ, կմաքրեմ մենակ երեխեմ գոնե մի քիչ, փորը կուշտ լինի։ Այդքան բան եմ խնդրում, ուրիշ բան չեմ խնդրում։ Ապրեն ուրախ, ոնց որ մյուս երեխեքի պես, փորը կուշտ, տակը չոր, խաղաղ ու ուրախ, համբան։ Ես մենակ աստծո վրա եմ գցել, որ ամեն քնելուց գոնե լույսը բացված մի մեսօր էլ ապրամ, այսօր էլ կշտացամ։